այս ֆինանսական ջանքերի մի մասը ուղղվել են ենթակառուցվածքին։ And this infrastructure is Եվ այդ ենթակառուցվածքը ըստ այմ չափազանց կարևոր է շենշենությունը։ Let me recall that the European Union խոսքը դուք դեպք հիշացնել, որ Եվրամիությունը գումար է հատկացրել վերակառուցելու կամ կառուցելու մի քանի դատարանի շենքեր Հայաստանում։ You may not remember, but 2 years ago, of the Armavir prison. Armaviri քրեակատարողական հաստատության։ And again, it's a very contradictory thing. Եվ քրկին բավականին հստակ աջակցություն է։ As you remember during the visit of the Prime Minister to Brussels, Հայաստանի վարչապետի այցելության ընթացքում բարձրացվել է մեր հետագա աջակցության հարցը դատաիրավական բարեփոխումներին որպես առաջնահերթ Հայաստանի կառավարության կողմից սահմանված և մենք քննարկել ենք մեր հետագա աջակցությունը նաև այս ուղղությամբ։ Ինչ վերաբերում է հաջորդ քայլերին, վստահ եմ Հայաստանի կառավարությունը the support from the Council of Europe. Եվրախորհրդի կողմից աջակցություն է ստանում. A high level delegation from the Council of Europe. Բարձր մակարդակի պատվիրակություն. Եվրախորհրդի գալիք շաբաթ այցելում է Հայաստան։ I believe they will arrive Վստահ եմ Thursday morning. 5 շաբաթի առավոտը. Very important meetings. Շատ կարևոր հանդիպումներ ունենալու։ And they will provide the advice. Եվ միաժամանակ նաև խորհրդատվությունը դրամադրելու ձեր կառավարությանը։ Concerning the planned steps in the reform. Պլանավորված բարեփոխումներ, դատարանական համակարգի պլանավորված բարեփոխումների իրականացման կամ իրականացման քայլերի վերաբերյալ։ Մենք sister organization ծերտորեն համագործակցություն ենք Եվրախորհրդի հետ, ամեն քույր կազմակերպությունն է։ Եվրամիությունը գումարները դրամադրում Եվրախորհրդի գործունեության համար արևանության երկրներում ներառյալ Հայաստանում։ Մենք գործընկերական ծրագիր ունենք արդյունավետ կառավարման կամ լավ կառավարման Եվրախորհրդի հետ միասին և next week are supported by the European Union. Այցելությունը այն նախաձեռնություններից մեկն է, որ Եվրամիությունը աջակցում է։ Այսքանը կարող եմ ասել մեր attachment to support ներգրավվածության վերաբերյալ դատաիրավական բարեփոխումների գործընթացը դրամատրվում է։ These reforms are vital. Այս բարեփոխումները կենսական նշանակություն ունեն մեր կարծիքով Հայաստանի ապագայի համար։ Now concerning the implementation